Aliev, քեզ 24 ժամ եմ տալիս։ Եթե չանես սա, ապա վերջդ կգա։ Թելման Իսմայլովի սկանդալային հայտարարությունը մեծ իրարանցում է առաջացրել Ադրբեջանում։ United Armenia կետրոն գրում է. Ալիև, ես քեզ 24 ժամ եմ տալիս։ Քո վերջը եկավ։ Բաքվում բնակվող, սակայն ազգությամբ հրեա Թելման Իսմայլովի սկանդալային հայտարարությունը շատ մեծ իրարանցում է առաջացրել Բաքվում, մասնավորապես Ադրբեջանի իշխանությունների մոտ։ Առիթից օգտվելով նախ կուզենայի իմ խոսքը հղել Ադրբեջանի ժամանակավոր նախագահին Իլհամ Ալիևին ու ասել, որ թողնա լավ իմանա, որ ես ամեն բան ջրի երես եմ հանելու։ Ես տեղյակ եմ, որ Իլհամին կաշառել են ադրբեջանցի մի քանի մեծահարուստներ, եւ այդ մարդկանց նրանց համոզել, որ Իլհամը իր ամբողջ կապերը աշխատեցնի իմ դեմ։ Այդ Իլհամը հավանաբար մոռացել է, թե ժամանակին ինչքան է օգնում նրան։ Մոռացել է նաեւ, թե ինչ հսկայական ծավալների բարեգործություն եմ արել հենց իր պետության Ադրբեջանի համար, որը նա ներկայացնում է իր իսկ անունով։ Ես տեղյակ եմ, որ Իլհամ Ալիևը ցանկացել է լիկվիդացնել ինձ բարի բուն իմաստով։ Ժամանակին նա շամպես վախենում էր ինձանից։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին 4-7 ժամանել է Սիրիա։ Սա առաջին նմանայինն է վերջին 13 տարվա ընթացքում։ Բանակցություններում հիմնական շեշտը դրվել է տնտեսական համագործակցության վրա։ Իրանի նախագահ հասկացնում է, որ չնայած Դամասկոսի և Արաբական երկրների միջև վերջին մերձեցմանը, Սիրիա-Իրանական կապերը դեռ ամուր են։ Այսին զգուշությամբ են հետևում Իսրայելում, որը վաղուց մտահոգված է Սիրիայում Իրանի ներկայությամբ։ Օթանավակայանից Ռայսին անմիջապես գնացել է նախագահական նստավայր, հանդիպելու իր գործընկեր Բաշար Ալ-Ասադի հետ։ Ասադը սիրիական հակամարտության սկզբից վեր երկու անգամ այցելել է Թեհրան, իսկ Իրանի նախագահներն այս ամբողջ ընթացքում Սիրիա չեն եկել։ Վերջին այցը տեղի ունեցել 2010 թվականի սեպտեմբերին։ Այնուհետև Մուհամեդ Ահմադինեժադը այցելել է Հանրապետություն։ Բաշար Ալ-Ասադի և Իբրահիմ Ռայսի բանակցությունների ակնկալվող արդյունքը 15 փաստաթղթերի ստորագրումներ, որոնք հիմնականում նվիրված էին առևտրատնտեսական համագործակցությանը։ Դրանց թվում են երկարաժամկետ ռազմավարական համապարփակ համագործակցության ծրագրի վերաբերյալ փոխմբռնման ուշագիր, ինչպես նաև ոլորտային փաստաթղթեր։ Իրանահայ քաղաքական մեկնաբան Օսես Քեշիշյանը իշեցնում է, որ Իրանի և Սիրիայի հարաբերությունները միշտ եղել են ռազմավարական։ Ճիշտ է, Ռայսին իրենից առաջ եղած նախագահները անձամբ չեն այցելել Սիրիա, բայց բարձր մակարդակի այցելություններ են եղել։ ԱԳ-ն ախրար, անվտանգության խորհրդի քարտուղար, սա էլ ապացուցում է, որ երկկողմ հարաբերությունները ռազմավարական են։ Առաջին հրատվական եզրույցում ասաց նա. Ռայսի այցը ըստ Քեշիշյանի առավելապես տնտեսական, առևտրական բնույթ ունի, նաև կարևորություն է տրվել ճանապարհներին և միջանցքներին։ Պետք է նկատի ունենալ, որ Ռայսին ուղեկցում էր ճանապարհաշինության նախարարությունը, ինչպես նաև կապերի նախարարությունը։ Սրանք բոլորը այն նախարարներն են, որոնք իրենց ազդեցությունն ու դերակատարություն ունեն տրանզիտ ճանապարհների հարցում։ Իրանի համար դեպի Եվրոպա հասնելու ամենակարճ ճանապարհը ուղիղ ճանապարհն է, որն Իրանից գնում է Իրաք, Սիրիա և միջերկրական ծով։ Բնականաբար, Իրանը ձգտում է այդ ճանապարհին ինչ-որ կերպ ապահովելու և դարձնել առաջնային այլընտրանք, չմոռանանք նաև այլ հնարավոր ելքերը, որն Իրանն ունի դեպի Եվրոպա։ Մինչ այսօր էլ օգտագործում է թուրքականը, խոսում է նաև հայկականի մասին, նկատի ունենալով այն հանգամանքը, որ տարածաշրջանում Իրանի հետ մրցակից պետությունները, ինչպես են Թուրքիան ու Ռուսաստանը, Իրանը պարտավոր են օրանոր քայլերի գնալ իր տեղնաշխարհում և տարածաշրջանում ապահովելու համար։ Մովսես Քեշիշյանի դիտարկմամբ, այս համատեքստում բարդ իրավիճակում է Հայաստանը։ Հայաստանին ամենաշատ վնասող կետը իր սահմանափակ լինելն է։ Դժբախտաբար, Հայաստանը շատ այլ ընտրանքներ չունի։ Պարզ է, Թուրքիայի և Ադրբեջանի դիրքորոշումը երբեմն տարօրինակ է դառնում նաև Վրաստանի մոտեցումը։ Մենք տեսնում ենք դարձի ճանապարհի վիճակը, հայկական մեքենաների երկար բարակ շարվելը։ Եթե բացվի Իրանից դեպի Սիրիա և միջերկրական ծով ճանապարհը, բնականաբար դա շատ օգտակար կարող է լինել նաև Հայաստանի համար։ Չմոռանանք, Հայաստանը և Իրանի և Սիրիայի հետ ունի պատմական, բարեկամական հարաբերություններ։ Իրան-Իրաք-Սիրիա գիծը օգտակար կլինի նաև Հայաստանի համար, ով կկարողանա ամրապնդել իր իրավիճակը, զարգացնել տնտեսությունը։ Նաև Հնդկաստանի հետ հարաբերությունները Հայաստանին կարող են օգնել ավելի ամուր կանգնել ոտքերի վրա, եզրափակեց նա։ Իրանը անցանկալի անձ է հայտարարել ադրբեջանցի 4 դիվանագետների։ Տեղեկությունը հայտնում է ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը։ Գերատեսչության տարածած պաշտոնական հաղորդագրության մեջ շեշտվում է, որ այս քայլը վնասում է երկկողմ հարաբերություններին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ասել էր, որ երկու երկրների հարաբերությունները գտնվում են ամենացածր մակարդակի վրա։ Բաքուն դեռևս ապրիլի սկզբին անցանկալի անձ էր հայտարարել և երկրից արտաքսել ադրբեջանում Իրանի դեսպանատան 4 աշխատակիցների, Թեհրանում ադրբեջանի դեսպանատան վրա հարձակման պատճառով։ Նիկոլ Փաշինյանը մայիսի 3-ին ազգային ժողով կառավարության արձուպատասխանի ժամանակ մի քանի անգամ կրկնեց. «Վտանգված է Հայաստանի պետականությունը, և մենք որպես ժողովուրդ կարող ենք դադարել գոյություն ունենալ։ Մենք գրեթե երբեք չենք առաջնորդվել տնտեսական շահով, մենք էմոցիոնալ շահերով ենք առաջնորդվել։ Եկել է ժամանակը, որ էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի։ Դա հեշտ ճանապարհ չի, շատ բարդ է, սա անկյունաքարային, խաչմերուկային հարց է։ Այս խաչմերուկում կանգնած ենք, թե որ ուղղությամբ կշարունակենք, դրանից կախված է։ Մենք պետություն կունենանք, թե չենք ունենա», հայտարարել է Փաշինյանը։
Հարվածունը TV Rev-ի արտաշարի եթերում, խոսելով Փաշինյանի պետականության վերացման անոնսը շեշտող այս հայտարարության մասին, պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմյանը ընդգծեց. Արդեն բացին ասում, իրենց հայտարարություններն են խտացված նյութն է, որ 2018 թվականին դրվել է հայկական պետականության տակ, որպես ական, որը պայթելու է. Եթե ազգային ժողովի ամբյոնից հնչած հայտարարությունները Բերլուցի զանգվածների վրա ներազդելու տեխնոլոգիա ուսումնասիրող ցանկացած անձ, ապա կասի, որ Փաշինյանի ելույթը ծրագրավորված ական է, որը նետվում է հանրության վրա, ինչից հետո այն աշխատում է ինքնին, ասաց Դեմոյանը ընդգծելով, որ եթե Փաշինյանը կարծում է, որ հանրության վստահություն է վայելում, իսկ վերջին հարցման տվյալներով դա այդպես չէ, ապա պետք է գոնե ազնվորեն ասեր, թե ինչը պատրաստում անել, կիսաճշմարիտ մանիպուլյացիաներ տարածելու փոխարեն. Փաշինյանը ներկայացնում է, թե ինքը պատրաստ է պատասխանատվություն վերցնել և գնալ, հաշվի չառնելով մեծամասնության կարծիքը, բայց չի ասում, որ ինքը մեծամասնության վստահելի անձը չէ, ավելին, Փաշինյանը մեծամասնության ատելության օբյեկտն է, երբ դու կասկածի տակ ես դնում սեփական պետության գոյությունը, դա հանցագործության պես բան է, պատերազմի օրինակը ցույց է տալիս, որ դրա համար էլ հող է նախապատրաստվում, որ հետո գտնեն մեղավորներ, ասաց Դեմոյանը. Ապրիլի 29-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը եւ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը եւ մի շարք այլ բարձրաստիճան Փաշինյաններ Ստամբուլում մասնակցել են Տեխնոֆեստ տեխնոլոգիական փառատոնին։ Այս կոնտեքստում ուշագրավ հայտարարությամբ հանդես եկել Թուրք լրագրող Նևշեն Մենգյուն։ Վերջինիս թուրքական իշխանական լրատվամիջոցները ներկայացնում են որպես Թուրքիայի ընդդիմադիր Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցությանը հարող լրագրող։ Երբ մեծ Պուտինը չի գալիս Թուրքիա, փոքր Պուտինն է գալիս։ Ընկեր, Ալիևը դիկտատոր է։ Նրա աջակցությունն էլ շատ սիմվոլիկ է։ Այդ առումով դա ժողովրդի դաշինքի տեսլականն է, նշել է լրագրողը։ Քննադատելով Ալիևի վարած քաղաքականությունը Ադրբեջանում, թուրք լրագրողը ընդգծել է, թող ադրբեջանցի ընկերները դուրս գան և խոսեն։ Ալիևը բռնապետ է։ Ադրբեջանը այնպիսի երկիր է, որտեղ ընտրությունները անցկացվում են ոչ պատշաճ կերպով, իսկ լրագրողական գործունեություն չսավալող այլախոհները, ընդդիմադիրները, ենթարկվում են ճնշումների։ Ահա այսպեսի վարչակարգի կողմից է ղեկավարում Ադրբեջանը, և այդ բռնապետը մտել է Էրդողանի թևը։ Հիշեցնենք, որ Մենգյուն ժամանակին աշխատել է թուրքական CNN թուրք հեռուստաալիքում, սակայն հետագայում նրան հեռացրել են աշխատանքից Էրդողանի վերաբերյալ հնչեցրած խոսքերի համար։ Մայիսի 1-ին Անտալիայում Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլու ներագրողների հետ հարց ու պատասխանի ընթացքում անդրադարձել է Լաչինի միջանցքում Հակարի կամրջի վրա Ադրբեջանի կողմից անօրինական անցակետի տեղադրմանը։ Թուրք բարձրաստիճան Պաշտյան մի շարք անհիմն մեղադրանքներ է հնչեցրել Հայաստանի հասցեին, նկատելով, որ Հայաստանը տարբեր փոքր ճանապարներով Սենք, Ապորինի զինվորի ուղարկում Լեռնային Ղարաբաղ։ Չավուշօղլուն նաև հայտարարել է, որ Թուրքիան փակել է երկինքը Հայաստանի համար սադրանքների պատճառով, իսկ սադրանքն ավորակել է Երևանում Նեմեսիս գործողության հերոսներին նվիրված հուշարձանի բացումը։ Թուրքագետ Մուշե Խուդավերդյանը հարվածունը թե մեծ զրույցում անդրադառնալով թուրքական կողմի արձագանքներին նկատեց, պարզ էր, որ Թուրքիան բավականին զգայուն է նայում այդ հարցերին։ Առհասարակ, թուրքագետի կարծիքով, թուրքական իշխանությունները ուշադիր հետևում են իրողություններին, սակայն այն մասին, որ խիստ վնասված են հայ-թուրքական բանակցությունները, քանի որ թուրքական կողմը նշում է, եթե հայկական կողմը ցանկանում է Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավման գնալ, պետք է հաշվի առնեն Թուրքիայի քաղաքականության այդ զգայուն գիծը, ավելեց նա։ Ապա խոսելով հայ-թուրքական օրակարգի առնկարների մասին շեշտեց, քանի դեռ հայ-ադրբեջանական հարաբերությունները չեն կարգավորվել, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում չպետք է սպասել, իսկ փաստն այն է, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում նույնպես առաջընթաց դեռևս տեսանելի չէ, իսկ թուրքական կողմը նշում է, որ նախապայմանը մեկն է, Հայաստանը պետք է Ղարաբաղը ճանաչի Ադրբեջանի կազմում։ Ի դեպ, Մուշե Խուդավերդյանը Թուրքիայի կողմից նմանատիպ սցենարների կրկնությունը չբացառեց։